Արդեն ավանդական է դարձել բազկամարտ Մարզաձևի երախտավոր Աշոտ Սարգսյանի հիշատակին նվիրված բազկամարտի Հայաստանի առաջնությունը։ Այն անցկացվում է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի հովանավորությամբ։ ՀԱՕԿ նախագահը մշտապես տեղում հետևում է եզրափակիչ մրցելույթներին։ Հարգելի սիրելի ներկաներ մարզաշխարհի ներկայացուցիչներ, իհարկե շատ ուրախ եմ ամեն տարի այսօր ես հայտարարել եմ արդեն, որ սա ավանդույթ է, հիշատակ իմ մարզչի Աշոտ Սարգսյանի հիշատակին։ Ես երբեք եւ դարապես ոչ մի սան իրեն չի կարող մոռանալ, որտեղ մարդը մեծատառ մարդ է։ Եվ սա մեկ անգամ եւս քայլ է մարդուն հիշելու, հիշատակելու, մեծարելու եւ իր ընտանիքի համար, որ այդ մեծ կորուստը մենք կարողանանք դեպակի մեղմել։ Այսօր մրցաշարը համարում եմ բացված։ Շնորհակալություն։ Գալիս է մի պահ, երբ հարազատի կորուստը, այդ կորուստի սուգը արդեն վերածվում է ինչ-որ լուսավոր կարոտի, եւ դու ուզում ես ապրել այդ կարոտով եւ ըստ արժանվույն հպարտանալ այն մարդով, որը ինչ-որ բան թողել է այս կյանքում։ Պարոն Ծառուկյանը եղավ այն եզակին, ես կասեի, որը հնարավորություն տվեց ոչ միայն մեր ամբողջ ընտանիքին, այլև հայ հասարակությանը, սպորտային աշխարհին եւ մտավորականությանը ամեն տարի կրկին մի անգամ հիշել, թե ով է եղել իմ հայրը եւ ինչ արժանինքներ է ունեցել։ Աշոտ Սարգսյանի հիշատակին նվիրված բազկամարտի Հայաստանի այս առաջնությանը 110 բազկամարտիկ էր մասնակցում։ Նրանք բաժանվել էին 6 քաշային կարգերի։ Բազկամարտիկների համար եւ անզիջում մրցապայքարին անտարբեր չէր կարողանում հետևել Գագիկ Ծառուկյանը։ ՀԱՕԿ նախագահի համար բազկամարտը հոգեհարազատ մարզաձև է։ Հայ բազկամարտիկների հետ միջազգային մրցասպարեզներում այսօր էլ հաշվի են նստում։ Այս տարի մեր բազկամարտիկներից Վլադիմիր Մնացականյանը 3-րդ անգամ աշխարհի չեմպիոն հռչակվեց։ Երիտասարդների մրցապայքարում էլ աշխարհի առաջնության ոսկե մեդալին տիրացավ Աշոտ Ադամյանը։ Հայաստանի բազկամարտի ֆեդերացիայի նախագահ Արսեն Գաբրելյանը համոզված է, Հայաստանում բազկամարտ մարզաձևի մասսայականացումն ու զարգացումը էապես պայմանավորված է Գագիկ Ծառուկյանի ուշադրությամբ։ Զարգացումը պայմանավորված է Գագիկ Ծառուկյանի մեծ ուշադրությամբ, այդ ուշադրությունը կա եւ կլինի։ Եթե չլիներ Գագիկ Ծառուկյանի ուշադրությունը, բազկամարտը եւ ընդհանրապես սպորտը այսպիսի չէր զարգանա Հայաստանում։ Այս տարի Հայաստանի ընտրանի նվաճել է Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններից 15 մեդալ, որոնցից 4-ը ոսկե են եղել։ Աշոտ Սարգսյանի հիշատակին նվիրված բազկամարտի Հայաստանի առաջնությունում 60 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղը գրավեց Աշոտ Ադամյանը։ 70-ում իրեն հավասարը չունեցավ Դավիթ Ստեփանյանը։ 90 կիլոգրամ քաշայինների մրցապայքարում լավագույնը Վլադիմիր Մնացականյանն էր։ 100 կիլոգրամ քաշային կարգում հաղթող դարձավ Արմեն Չապուխյանը։ Գերծանր քաշայինների շարքում էլ պատվո պատվանդանի վերին աշճանին կանգնեց Դավիթ Բոյախչյանը։ Վերոնշյալ բազկամարտիկները հաղթող դարձան աջ եւ ձախ ձեռքով։ Իսկ հա 80 կիլոգրամ քաշային կարգում ձախ ձեռքով առաջին տեղը զբաղեցրեց Վրեժ Սեթրակյանը, իսկ աջով Դերենիկ Ստեփանյանը։ Առաջնության մակարդակն ու բազկամարտիկների մարզավիճակը գոհացրեց մարզաձևի գիտակ Գագիկ Ծառուկյանին։ Տարին տարվանից գալու որ ավելի ասենք թե մեծ շատ մասնակիցներ կան, ավելի պայքարը սուր է, որը դա մեզ ոգևորում է, որ մեր կատարած գործը երևում է արդյունավետ է, այսօր ասենք թե տեսնելով որ համապատասխան ինչ պայքար է գնում տղաների հետ, բոլորն ուզում են հաղթել։ Ու պայքարում էին սկսնակները աշխարհի Եվրոպայի չեմպիոնների հետ, որը դա ոգևորում է, որ իրոք ձգտում կա, ցանկություն կա, պայքար կա, այդ բոլորը կա, ուրեմն եւ դա հաղթանակ է, որը դա մեզ ոգևորում է։ Աշոտ Սարգսյանի հիշատակին նվիրված բազկամարտի Հայաստանի առաջնության հաղթողներն ու մրցանակակիրները մեդալներից, դիպլոմներից եւ գավաթներից բացի նաեւ Գագիկ Ծառուկյանի կողմից դրամական խոշոր պարգևների արժանացան։ Աշոտ Սարգսյանի հիշատակին նվիրված բազկամարտի Հայաստանի առաջնության վերջնարդյունքների հիման վրա վերակազմավորվելու է բազկամարտի Հայաստանի հավաքականը, որը հաջորդ տարի մասնակցելու է Ադրբեջանում կայանալիք Եվրոպայի եւ Լիտվայում կայանալիք աշխարհի առաջնություններին։ Սպորտում պետք է լինի արդարություն։ Ծանոթ բարեկամով հաջողություն հաղթանակ չի լինի, որ ես ասեմ իմ տղան էլ մասնակցի, հավասարի դեպքում ես թույլ չեմ տա որ հաղթանակը տան իմ տղային, որ մեր մարզիկներս երիտասարդ նայելով ոչ մեկը չի հաստատվել, այլ զգա ինքը թույլ է պարտվել է։ Դրա համար ասեմ ծանոթ բարեկամով սպորտը չի կարող լինել։ Մենք պետք է տանենք աշխարհի առաջնություններին, չեմպիոններին։ Մեզ պետք է հաղթանակ
հիմնը ընչի դրոշը բարձրանա։ Դրա համար սպորտում պետք է լինի միայն արդարություն։ Գագիկ Ծառուկյանը եզրափակիչ հանդիպումներից հետո արդեն ավելի անկաշկանդ մթնոլորտում վերլուծելով բազկամարտիկների մրցելույթները իր դիտարկումներն արեց եւ խորհուրդներ տվեց մարզիկներին։ Բազկամարտիկներն էլ ընդունելով ՀԱՕԿ նախագահի խորհուրդները խոստացան հետագայում կիրառել դրանք։ Կարո Պողոսյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։